Auto anfahren. Weil Volumen dafür hält. Hey, aber. Generik, man hat sich zu kann. Mi Bach sind gedeckt. Und jetzt ist sich zu gurzel. Eine Laufe ist das wird. Weil am bei man hens Wirtschaftsasylem, Arachinen des Kanterzen. Tschä! Generik, Arachinen des Arachinen Herantin. Hätte nur Arten. Das im Lab war ich nicht. Denn ich habe es nicht gehört, Ելիս կսեմ նրանից, որ շնորհակալություն ասեմ Մարինային, որովհետև երկրորդ հեքիաթն է իր ուղարկածը, աստեր, քեզ խնդրում եմ, անպայման մայրիկին կասես շնորհակալություն, լավ, չմոռանաս. Կախարդական Մեղեդի, այսպես է կոչվում մեր հաջորդ հեքիաթը. Մի երկրում, մի անտառի մոտ, մի փոքրիկ գյուղում, ապրում է մի փայտատ, ծարհատ, անտարհատ, անտարհուտ, հուտանցար, մի խոսքով, ապրում է մեկը, որ գնում անտար ծարը, կտրում բերիմա տուն։ Կարլեր այսպես կսել, բայց իրականում մեր ծար կտրողը լինումա շատ ռոմանտիկ, որովհետև ինքը երբ գնումա անտար, անպայման են լավ թարմ, ծաղկող ծառերին երբեք ձերկ չի տալիս, ու շատ են ճիշտ անում, որտեղ պետք է պահպանենք մեր անտառները։ Այն հավաքվում են արդեն չորացած ճյուղերը, բերում են տուն, ու հենց այնպես չի այրում այդ ամեն ինչ իմ լավ բալիկներ, այլ ընդհակառակը, շատ գեղեցիկ իրեր ասարկում այդ չորացած ճյուղերից, գտալ, պատարակախ, դանակ, ապսե, մի խոսքով ամեն ինչ։ Մի անգամ էլ, էլի հերթական անգամ, մեր ես Հյուսնը, հիշեցի, մեր Հյուսնը գնում անտար, գնում արդեն հավաքում բոլոր են չորացած ճյուղերը, մեկ էլ հանկարծ Մեղեդի է լսում, վայ, ես որտեղից, ու գնում է երաշտության հետևից, գնում է, բայց զգում է, որ խորանում է դեպի անտարի են ամենա մութ տեղերը, արդեն ավելի կփանում են ծառերը, դժվար է անցնել, ճյուղերը խանգարում են, բայց Մեղեդին կանչում է, գալիս արդեն հաստում է հազիվ մի տեղ, որ արդեն մութ է, ու լսում է, որ Մեղեդին շատ մոտ է, քանի որ հոգնած ելնում հենվում է մի հատ մեծ ծառի, ցավոք սրտի ամբողջովին չորացած, որ հով մի հատ շունչ քաշի, մի քիչ էլ ջուր խմի, ու զգում է, որ Մեղեդին շատ մոտ է, ու այդ պահին հասկանում է, որ այդ Մեղեդին նվագում է այս ծառը, այո, այդ մեծ չորացած ծառը, բայց այդպես ռոմանտիկ ոգով ծառը, այսենց լսում է, լսում է մեր Հյուսնը, ու ասմա ծարին, հարգելի ծար, գոնե մի ճյուղ, ամենա չորացածը, կտաս հետը ստանեմ, որպես ես Մեղեդին միշտ ինձ հետ լինի, ծար այսպես կրանում է, իր ճյուղերից մեկը բերում է մոտ Հյուսնը, ծարը ինքը պոկում, ու ասմա, սա վերցնում է ճյուղը, հերվանում է դեպի իր տուն, գնում է, բայց գումա, որ Մեղեդին չի մնում են տեղ, այլ իր հետա ու հասկանում, որ ես ճյուղն է երկում, ունես գեղեցիկ է լինում էդ երկը, էդ Մեղեդին, որ անտարեն ամենա կենթանիները, ամենա ջխային կայլը, արջը, անգամ շոլդիկ նապաստակը մոտ չեն գալիս Հյուսնին, միաց ենց մատով էլ չեն կպնում, որովտև հիացած էր այդ Մեղեդիով, գալիս հաստում է տուն ու մտացում է լավ, ինչ անեմ ես ճյուղը, ես կողմանայում, ենք կողմանայում ու հիշում է, որ ինքը անցալ տարվանից ուներ փայտերից պատրաստած մի գեղեցիկ դաշնամուր, բայց մի փոքրիկ կտոր դաշնամուրին պակասում էր, ասում է, այ հիմա ես ես ճյուղից կսարկեմ այդ դաշնամուրը, վերցնում է գեղեցիկ կտրում է ճյուղը, սիրուն փայլեցնում է, բերում է դաշնամուրի մոտ
ու վերջիկը տորը հարմարեցնում ասում է, այմա կլսեմ։ Ձեն չկա, այսենց ձենը գալիս։ Իյո ասում է, բայդ մեղեդին, ընգնում է մտածմունքների մեջ, բայց ինչի պտի չի երկի, չէ որ իրան բերեց է հենց իր տեղ ախր դաշնամուրը հենց իր համ, այդ րոպեին լսում է, որ դուրը թխթխկացնում են։ Ովա, ասում է, Հյուստը մոտենում է, բացում, տեսնում է իր վաղը մի բարեկամը, իր մանկության ընկերը, Հովանեսը, ասում է, ներս արի, Հովիկ, տես ինչ ճյուղ ունեմ, Հովիկ, ասում է, կներես, բայց հիմա ես այդ ճյուղի հավեսը չունեմ, գիտես, աղջիկս է հիվանդացել, ու շատ ծանր է, ոչ մի դեղ չի օգնում, բժիշկները ոչինչ անել չեն կարողանում, Սասմավայ, բայց ենքան աշխուրջ երեխայա միշտ թրվարում էր, ասմա դե հիմա հիվանդացելը, չգիտեմ ինչ անեմ, ասմա լավ, արի տես, գիտես ես միատ դաշնամուր ունեմ, արի վերցնեմ, գնանք ձեր տուն նվագեմ, կոգնի ասմա, ինչ ես խոսում, նասկի մատը չի կարողանում շարժել, չի լսել դաշնամուրի ձայնը, արի փորձենք, ասումա, մի խոսքով, գալիս տեսնում են իսկապես այդ շատ գեղեցիկ աղջիկը, սենց ուժասպառնկած, աչքերը կիսաբաց, ոչ ուտում ա, ոչ խմում ա, ոչ խաղում ա, ոչ անգամ իր սիրած գրքերն ա կարտում։ Ու հանկարծակի ես մեր Հյուսնը դաշնամուրը այսպես դնում ա ու սկսում ա նվագել, ու նվագում ա այդ աղջկամ իր սիրած երգերից մեկը, ու իր մատերի տակ հանկարծ դաշնամուրը ինքն իրան սկսում ա նվագել ծառի մեղեդին, էն ամենագեղեցիկը, հանկարծ պարկաստեղ ես փոքրիկ աղջիկը, հոպ, մատերն են շարժվում, հոպ, աչքերն ա բացում, շպիտ ա գալիս դեմքին, թուշիկները ալ կապում, նստում, ուտել ա ուզում, խմել ա ուզում, վեր կանում, պարում, երգում, բոլոր այդ միասին, պայ հայրիկն ու մայրիկ ես ինչ ուրախանալ են ուրախանում, ամբոշ գյուղ հավաքվում ա իրար ու սուսի տված, սկսում են պարել, իսկ մեղենին ավելի բարձր, անտառից դուրս են գալի բոլբոր կենդանիները, գալիս են խառվում են ես մարդկանց հետ, սկի մատով ձերջ են տալիս, բոլորը միասին խնջույք, ուտում, խմում, ուրախանում են, ու ես Հյուսնը ժպտալով նայմ ա այդ արդեն ուրախ ու խաղացող ու ամբողջովին առողջացած բալիկին ասում ա, ուրեմն աշխատանքս զուր չէր, ու շնորհակալություն քեզ, հզոր ծառը։ Այս հենց հեգյատ, ինչի մասին էր հեգյատը, որ աշխատասեր մարդը միշտ էլ կգտնի էն իր ծառը, որ իրեն կնվիրի իր երաշտությունը, ու հասկանում եք չէ, որ ծառի տեղը ինչ ասես կարա լինի, մեկը կգտնի իր ղեկը, մյուսը կգտնի իր, չգիտեմ ինչը, մեքենայի կամ ինքնաթիռի ղեկը կամ բեմը, գիտությանը իրեն կտա, ֆիզիկոս կդառնա, քիմիկոս կդառնա, գրող կդառնա, պատշար կդառնա, ինչ ուզենա կդառնա, բայց ամենակարևորը որ հոգում լինի այն գեղեցիկ մեղեդին։ Ես այսպես ընկա ռոմանտիզմի գիրքը։ Դեժ բալիկներ, ես էլ ես հեքիաթը, հա ու նորից եմ խնդրում, անպայման ինձ գրեք, հիշում եք չէ, կարևոր երկու բան, որ ժամին ենք հանդիպում, կարող ենք հենց վաղվանից, եւ որտեղ, էլի, այսինքն այն Facebook-ում կլինի, YouTube-ում կլինի, թե ասենք, այն մյուսյան ինչ էր, Instagram-ում, այդ երեք տեղից մեկը ընտրեք ինքներդ, ինձ ասեք, որ այս ինչ ժամին լավ կլինի, ես ինչ տեղը հանդիպենք, ես էլ նոր հեքիաթներով կգամ, իսկ դուք էլ պատրաստվեք, որովհետև դուք էլ այդ օրը կամ պատմելու եք հեքիաթ, որ հետո կթողնենք էջի վրա կամ YouTube-ում, որ մնացած բալիկները, որ չհասցնեն այդ օրը գան, լսեն ձեզ, կամ հենց ուղիղ եթերում կանեք այն ինչը, որ ձեզ մոտ ավելի լավ ստացվում, քան մնացած բոլոր բալիկների մոտ, պայմանավորվեցինք, դե այսօր այսքանը գնացեք, մենք էլ հրանտի հետ, լսի, այն տողը հելնա դու ինձ կողնես էլի, հելը տես, այս մասը ոնց է,